Love. Մեր Հիսուսը լավն է, առանց իրա կյանք չկա. Մենք ապրել ենք առանց Հիսուսի, մենք մտածել ենք, մենք ապրում ենք, չէ, մենք գոյատևել ենք, շնչել, արտաշնչել ենք, քայլել ենք կամ քնել ենք, կերել ենք կամ սոված ենք եղել, բայց մենք չենք ապրել, որովհետև կյանքը Հիսուսն է, առանց Հիսուսի կյանք չկա եկեղեցի, ամեն, հալելույա, փառք մեր Տիրոջը։ Այսօր իմ քարոզը վերնագրել եմ առանց Հիսուսի։ Ներեք աղոթում է, ասում է, Տեր, խոսք դուր, ու դեռ չմտած աղոթքի սենյակ, Տեր ասեց, Հայաստանի մեծագույն խնդիրը, որ դուք ապրում եք առանց Հիսուսի։ Այսօր ես իմ քարոզների մեջ հիմնականում տենց չեմ անում, բայց այդպես չեմ անում, բայց այսօր ես ինձ ասոցացնելու եմ իմ երկրի ու եկեղեցու հետ։ Այսօր ես խոսալու եմ մենքով, ոչ թե դուքով, այլ մենքով, որովհետև սա ինձ էլ ա վերաբերվում։ Մարդկության մեծագույն խնդիրը Հայաստանի, Ռուսաստանի, Ամերիկայի եկեղեցու թե աշխարհիկի, հարուստի թե աղքատի, ճանաչվածի թե մեկի, որ ոչ ոք չի ճանաչում, մեծագույն խնդիրը սա է, որ մարդիկ փորձում են ապրել առանց Հիսուսի։ Տեր Հիսուս ասում է, ես եմ կյանքը, չկա կյանք առանց Հիսուսի։ Դու չես կարող ապրել առանց Հիսուսի, դու կգոյատևես առանց Հիսուսի, բայց կյանքը Հիսուսի մեջ է։ Ու ցավոք սրտի, մենք այսօր խոսելու ենք աշխարից, մենք այսօր խոսելու ենք եկեղեցուց, ցավոք սրտի եկեղեցում մենք նույնպես փորձում ենք ապրել և գործել առանց Հիսուսի։ Ես ասեցի, որ ես այսօր խոսելու եմ բոլորի անունից, ես ասելու եմ մենք։ Գործք 4:12, և ուրիշ մեկի միջոցով փրկություն չկա, որովհետև երկնքի տակ չկա մարդկանց տրված ուրիշ անուն, որով մենք կարող ենք փրկվել, կամ մի անուն, որով ապրկությունը, այդ անունը Տեր Հիսուս Քրիստոսի անունն է, ուրիշ անուն չկա, կամ մի անուն, և այդ անունը Հիսուս անունն է, ու Հայաստանում կարծես թե բոլորը գիտեն այդ անունը, կարծես թե ոմանք նաև փորձում են խոսել այդ անունով, բայց արդյոք մենք ապրում ենք Հիսուսով, առանց Հիսուսի։ Ինչպիսի նա կյանքը առանց Հիսուսի։ Ֆրոնզը կասի, առանց Հիսուսի չի ծաքի արև, չի ծաղկի ծաղիկ, չունենք մենք կյանք, ու շատ էլ ճիշտ կասի։ Ես կարծում եմ հաջորդ կամ այն մյուս շաբաթ Սարինեն էլ կասի, բայց ռաբիշ չէ, մեր ոճով։ Մենք հրաշալի երկեր ունենք Հայաստանում, ամեն։ Մեր խնդիրների պատճառը այն է, որ մենք փորձում ենք ապրել և գործել առանց Հիսուսի։ Ես ասում եմ մենք, սիրելիներս, ես չեմ ասում ես կամ դուք, մենք։ Մենք փորձում ենք ապրել, մենք չենք կարող ապրել, որտև կյանքը Հիսուսի մեջ է, մենք փորձում ենք գործել։ Ես ուզում եմ, այսօր դու ուղակի, կապ չունի քո ծնունդն ա թե չէ, մենք այսօր երկու ծնունդ ունենք, ուղակի բացեր սիրտը,
Ուղղակի փորձի հասկանաս ես ինչ եմ խոսում այսօր։ Ու համոզված եմ, որ հասկանալու ես։ Մարդիկ ապրում են առանց Հիսուսի։ Առավոտյան արթնանում են, գնում են աշխատանքի, աշխատում են, հետ են գալիս, քնում են երկրորդ օր, երրորդ օր, ու կարծես բոլոր օրերը ինքը ապրում է առանց Հիսուսի։ Ես ձեզ ասեմ, մարդիկ նույնիսկ եկեղեցի են գալիս առանց Հիսուսի։ Մարդիկ կան, ծառայում են առանց Հիսուսի։ Փառաբանում են առանց Հիսուսի։ Ինչ որ բան են անում եկեղեցում առանց Հիսուսի։ Մարդիկ ընտանիք են կազմում առանց Հիսուսի։ Հետո փորձում են երջանիկ ապրել այդ ընտանիքում առանց Հիսուսի։ Հետո փորձում են պահել այդ ընտանիքը առանց Հիսուսի։ Մարդիկ աշխատում են առանց Հիսուսի։ Աշխատանք են գտնում առանց Հիսուսի։ Հետո աշխատում են առանց Հիսուսի։ Հետո փորձում են բարձրանալ այս աշխատանքում, կարիերա կառուցել, նույնպես առանց Հիսուսի։ Մարդիկ սովորում են առանց Հիսուսի։ Հնդրում, գտնում են իրանց համար մասնագիտություն, սովորում են առանց Հիսուսի։ Նույնիսկ եկեղեցի են գալիս առանց Հիսուսի, ծառայում են առանց Հիսուսի։ Մարդիկ նույնիսկ փորձում են մեղք չգործել առանց Հիսուսի։ Սա տարօրինակ է, եկեղեցի։ Մենք եկել ենք, հասել ենք մի տեղ, որ մարդը փորձում է ապրի առանց մեղք, առանց Հիսուսի։ Այս չէ, որ Աստված այդպես չի նախատեսել։ Ու կարծես թե մենք բոլորս խոսում ենք Հիսուսի մասին, բայց մենք չունենք կենթանի փոխհարաբերություն Հիսուսի հետ։ Մենք չգիտենք մենք ում մասին ենք խոսում։ Այսօր մարդկության համար առաջի խնդիրը սա է, որ մարդկությունը փորձում ապրել առանց Հիսուսի։ Սա շատ վտանգավոր է։ Մենք հեռացել ենք Հիսուսից։ Մենք հեռացել ենք։ Հայաստանը խոսում է, որ ինքը առաջի, մենք գիտենք առաջի քրիստոնյա երկիրն ենք, բայց կիլոմետրերով հեռու է Հիսուսից։ Գիտեք, շատերը խոսում են մեղքերից, ես այսօր անդրադառնալու եմ, որ այս վիճակին մենք եկանք, որտեվ այս մեղքերը, մեղքերը են շնության մեղքը։ Ես դրա հետ համաձայն չեմ։ Եպիսկոպոսներ են խոսում, քարոզիչներ են խոսում, այս մեղքերի պատճառով Աստված այսպես արեց։ Մեր խնդիրը առանց Հիսուսի գործելն է, սիրելի։ Համար առաջին մեղքը դա Հիսուսին չհավատալն է։ Մենք այսօր նայելու ենք, ու ես չեմ ուզում, որ դու քեզ առանցնացնես ես ամեն ինչից, որտև եկեղեցի մենք եկել ենք մի կետ, որ մենք խոսում ենք Հիսուսից, մենք կտեսնենք անհավատության երկու մասը, որ մենք ասում ենք, այս մարդիկ չեն հավատում Աստծուն, իրանք անհավատ են, այնինչ համար առաջին անհավատությունը, սա իմանալ Աստծո կամքը ու չապրել այդ կամքի մեջ, չվստահել Աստծո խոսքին, որ նա է կատարյալ ճշմարտությունը։ Մենք այսօր կտեսնենք, այս ամենը կքննենք, ու կքննենք մեր կյանքը, մեր սրտերը, կբերենք Աստծո առաջ, կասենք, Տեր, բժշկի մեզ, հետո բժշկի մեր երկիրը, որովհետև այս ամեն ինչի հիմքում ու պատճառը նա է, որ մենք փորձեցինք ամեն ինչ անենք առանց Հիսուսի։ Դու գիտեք մենք ինչ ազգ ենք։ Առանց Հիսուսի դու ոչինչ ես։ Ո՞ դե գրած է, ես ամեն ինչ կարող եմ։
Ինձ զորացնող Հիսուս Քրիստոսով։ Ես չեմ ուզում, որ մենք պատտվենք ուրիշ կողմ, սիրելիներս, այն կողմն է, մենք ոչինչ ենք, մենք ոչ չէ։ Դեր Հիսուս Քրիստոսը իմ ու քո համար գինը վճարել, ու այդ գնի արդյունքում իրակատարած զոհի արդյունքում, սա է Աստծո շնորհքը, սա է Քրիստոսի շնորհքը իրակատարած գործի շնորհիվ, մենք արդեն թանկ ենք Աստծո համար։ Բայց մենք չպիտի մի կողմ դնենք այս ամեն ինչ ու փորձենք ապրել առանց Հիսուսի։ Կարծես թե կենտրոնում մենք ենք։ Թույլ կտաք շարունակել։ Մենք փորձում ենք մեղքից ազատ ապրել առանց Հիսուսի։ Զորով զորենք ու մեղք չգործենք։ Գիտեք, բազմաթիվ քարոզներ կա։ Հիմքում ընկածը մի խոսք, ընդամենը մի խոսք Աստվածաշնչից։ Ու այս մարդիկ չեն էլ հասկանում այդ խոսքը ինչի մասին է։ Դեռ աջուն թափելու չափ չպայքարացիք մեղքի դեմ։ Ու սովորացնում են մարդկանց զորել, որպեսզի մեղք չգործեն։ Սիրելիներս, առանց Հիսուսի դու չես կարող մեղք չգործել։ Չէ՞ որ Աստված ոչ թե շահագրգռված է իմ ու քո վարքով, այլապես եկեղեցին կլիներ կլուբ անանիմնի խալկակոլիկով, ոչ թե եկեղեցի, այլ մեր էության փոփոխությամբ։ Չէ՞ որ Աստված մեր էությունը փոխեց։ Չէ՞ որ Հիսուսը դարավ մեր էությունը։ Չէ՞ որ Հիսուսը բնակվեց մեր մեջ։ Եվ միայն ու միայն սրա արդյունքում է, որ մենք ապրում ենք սուրբ կյանքով։ Թե Հիսուսը մի կողմ, դու պիտի ջանք գործես։ Թե համել Հիսուսը, թե Հիսուսը դարավ աքսեսուար մեր կյանքով, թե ինքը դարավ մեր կյանքի կենտրոնը։ Մենք այսօր մի քանի բան ենք նայելու, որ մի գուցե դու այսքան ժամանակ չէիր այդ կողմից չէիր տեսել։ Մենք հասկանալու ենք, ինչի մենք եկանք այս վիճակին հասանք։ Ամեն։ Մենք փորձում ենք ղեկավարել առանց Հիսուսի։ Կառավարությունը այսօր փորձում է ղեկավարել առանց Հիսուսի։ Հա, մենք խոսացինք Հիսուսի մասին, Աստվածաշունչը, Նոր Կտակարանը, լավ գիրքա Հիսուսը, բա հետո Հիսուսով ղեկավարենք ու կառավարենք, թե առանց Հիսուսի։ Ու մենք փորձեցինք հաղթենք առանց Հիսուսի։ Հա, կենտրոնում ի՞նչն էր, բանակը։ Մենք նույնիսկ փորձեցինք դպրոցներից անենք Հիսուսին։ Մենք մեր մտքից հանեցինք Հիսուսին։ Մենք մեր շուրթերից, հայ ժողովուրդը իր շուրթերից է հանել Հիսուսին։ Մենք քրիստոնեությունից ենք Հիսուսին նույնիսկ անել։ Հասկանում եք, մենք ուր ենք հասել։ Ու եթե այսպես շարունակվի, բայց ես հավատում եմ, որ այսպես չի շարունակվի, այսօր եկեղեցին անապատում կանչողի ձայն ա, սիրելիներս, ու այսօր եթե դու գտնվելով եկեղեցում քո վարքից ես հանել Հիսուսին, քո շուրթերից ես հանել Հիսուսին, ու քո ծառայությունից ես հանել Հիսուսին, ու քո առօրյայից ես հանել Հիսուսին, բա աշխարհը ինչ ասի։ Եկեք սկսենք ապրել Հիսուսով, հետո նոր մարդկանց տանք Հիսուսը։ Մենք Հիսուսին հանեցինք, մենք ասելով, ես խոսում եմ հայ ժողովրդի մասին, դպրոցներից փորձեցինք հանել, մենք հեռուստատեսությունից հանեցինք, հա, թիվիներից, դու չես լսի, մի ալիք միայն, մենք եկեղեցուց հանեցինք Հիսուսին, թողեցինք ինչը, ծեսը,
4 եկեղեցով 2-3 օրվա ընթացքում շփվում ենք։ Այնքան հրաշալի էր, այնքան քաղցր ներկայություն կար։ Հայավետարանական եկեղեցի, Աբովյանի քաղաքային եկեղեցի, Երկնաձորի եկեղեցի կամ Երկնաձորի կյանքի խոսք եկեղեցի, նաև Իսունական կամ հոգեգալստական եկեղեցի։ Քաղցր Աստծո ներկայություն։ Մենք չենք խոսում ծեսերից, մենք չենք խոսում տարբերություններից, ասեմ տարբերություններ, բազմազան։ Դու ասա 10, ես ասեմ 100։ Մենք խոսում ենք Հիսուսից, կենտրոնում Հիսուսն էր։ Ամեն։ Մենք բարոյականությունից հանեցինք Հիսուսին։ Բարոյականություն առանց Հիսուսի։ Բարոյականությունը այլասերվեց։ Մենք ընտանիքից հանեցինք Հիսուսին։ Ընտանիք առանց Հիսուսի։ Ընտանիքի կենտրոնում ընտանիքն է, պետության կենտրոնում պետությունն է, հայ ժողովրդի կենտրոնում հայն է, թե Հիսուսն է։ Մենք ուր հասանք, սիրելիներս։ Մենք ավետարանի կենտրոնից հանեցինք Հիսուսին ու դրեցինք հային։ Ամեն բան սկսեց պտտվել հայի շուրջ։ Մենք գնանք Մոսկվա հայ փրկենք, մենք գնանք Ուզբեկիստան հայ փրկենք, մենք գնանք Ուկրաինա հայ փրկենք, թե մարդ փրկենք։ Հիմա Հիսուսն է կենտրոնում, թե հայն է կենտրոնում։ Թե ոնց որ հայն է արդեն կենտրոնում։ Մեր հայ ազգը, մեր արիական ազգը, ինձնից շատ թո ոչ մեկ ազգասեր չլինի, ինձնից շատ թո ազգի համար ինչ-որ բան արած ոչ մեկ չլինի։ Ես գիտեմ, որ ես քարոզ երբ որ դնեմ, տանը նոթբուքի հետևում նստած գարեջուր խմող ու սիգարետ ծխող ոմանք, որ ոչ մի բան չեն արա իրանց ազգի համար ու ազգասիրություն չունենել, գրելու են «էս ի՞նչ ա խոսում»։ Խոսում եմ այն, որ կենտրոնում Հիսուսն է, ոչ թե հայը։ Եթե մենք սովորենք կենտրոնում դնել Հիսուսին, հայը կմնա հայ, ոչ թե հայը կայլանդակվի ու դու չես հասկանա, ինքը հայա թե չէ։ Դու չես հասկանա, կարմիր կապուտ նարնջագույն, էլ ինչ գույն կա, կանաչ, սենց այդ դրոշի գույները չգիտեմ։ Մազերով մի հատ աղջիկ, դու չգիտես էլ ինքը աղջիկա թե չէ։ Պլակատով կանգնած է մի հատ բանով հրապարակում, որտեղ գրած է ոչ ազգին, ոչ սեր, ոչ ընտանիք ու ջնջած է։ Այսինքն ոնց ոչ ազգ, բա դու ի՞նչ ազգ ես։ Հա կրոն խաչքաշած, ազգ խաչքաշած, ընտանիք խաչքաշած, սեր խաչքաշած։ Ինչի՞, որտեղ մենք կենտրոնից Քրիստոսին ենք անել ու չգիտեմ ինչեր ենք դրել։ Բարի լույս Աստծո ժողովուրդ, բարի լույս սիրելի հավատացյալներ, երեկվա կիրակնօրյա քարոզս տեխնիկական պատճառներով կտրվեց, մեր մոտ քաղաքում հոսանքի հետ կապված խնդիր էր եղել, ու կփորձեմ կարճ ամփոփել քարոզը ու խոսել այն մասին, մի խոսքով ավարտի հասցնեմ իմ խոսքը։ Ինչպես տեսնեք, մեր մոտ արդեն ձմեռ է, ձուն է գալիս, բայց ես կարծում եմ երբեմն այսպես պետք է լինի, որպեսզի այն մարդիկ, ովքեր չեն գնահատում, մեկտեղ հավաքվելը գնահատեն։ Իհարկե ամբողջական քարոզը լսեցին այն մարդիկ, ովքեր եկեղեցում էին, ովքեր եկել էին ծառայության, չնայած սրտին, չնայած ձյանը, բայց ինչևից է, ես խոսում էի առանց Քրիստոսի քրիստոնեության մասին, ես խոսում էի, որ մենք մեր ժողովուրդը ապրում է առանց Հիսուսի, մենք ունենք պիտակներ, որ մենք առաջի քրիստոնյա ժողովուրդն ենք, բայց մենք
բավականին հեռացել ենք Հիսուսից։ Ու քարոզս վերնագրել է առանց Հիսուսի։ Մենք ապրում ենք առանց Հիսուսի, աշխատում ենք առանց Հիսուսի, ընտանիք ենք կազմում առանց Հիսուսի, ոմանք նույնիսկ ծառայում են առանց Հիսուսի, գալիս են եկեղեցի առանց Հիսուսի, ու կառավարությունը կառավարում է առանց Հիսուսի, ղեկավարները ղեկավարում են առանց Հիսուսի, ու կարծես թե ամեն բան լավ է, բայց իրականում ամեն բան վերածվում է քաոսի։ Աստվածաշունչը ասում է, ես եմ Տեր Հիսուս Քրիստոսը, Հովանեսի ավետարանի 14-րդ գլխում ասում է, ես եմ ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Ու եթե ինչ-որ մեկի կյանքում, ինչ-որ մեկի մոտ Հիսուսը կյանքը չէ, ապա ճանապարհը և ճշմարտությունը նրա համար հասկանալը շատ դժվար կլինի։ Մենք այսօր մեր երկրում հասցրել ենք քրիստոնեության առանց Քրիստոսի։ Մենք հասել ենք մի կետի, որտեղ մարդիկ ասում են, մենք քրիստոնյա ենք առանց Քրիստոսի։ Ու ինչքան էլ որ տարօրինակ է, երբ որ ինչ-որ մեկի ձեռքում տեսնում են Աստվածաշունչ, ասում են աղանդավոր է։ Սա հոգևոր տգիտություն է, սիրելիներս։ Պատկերացնում եք, երբ որ մուսուլմանի ձեռքում տեսնե ղուրան, ինչ են մտածում նրա մասին, որ լավ մուսուլման է։ Երբ որ հրեայի ձեռքում տեսնում են տորան, ինչ են մտածում, որ աստվածապաշտ հրեա է։ Երբ որ բուդդիստի ձեռքում տեսնում են բուդայի կանոնների գիրքը, ինչ են մտածում, որ լավ բուդդիստ է։ Բայց երբ որ քրիստոնյայի ձեռքում հայ ժողովուրդը տեսնում է աստվածաշունչ, չի մտածում լավ քրիստոնյա է, լավ հավատացյալ է, այլ միանգամից մտածում է աղանդավոր է։ Սա հոգևոր տգիտություն է, որ մեր ժողովուրդը հասել է այստեղ, սիրելիներս։ Ու ավետարանական ընտանիքի հավատացյալին, ավետարանական շարժի, բողոքական շարժի հավատացյալին ասել աղանդավոր, սա տարօրինակ է։ Ինչ է Մոնթե Մելքոնյանը աղանդավոր է եղել, սիրելիներս։ Ես ուզում եմ հարց տամ։ Մեր մոտ գիտեք ինչ է, գնա մեռի արի սիրեմ։ Մոնթե Մելքոնյանը ավետարանական, բողոքական հավատացյալ է եղել, բայց նա աղանդավոր չի եղել։ Ինչ է Խաչատուր Աբովյանը աղանդավոր է եղել։ Մենք հերոսներ ունենք, ու գնա մեռի արի սիրեմ է, Խաչատուր Աբովյանը եղել է ավետարանական, ընտանիքի հավատացյալ, սիրելիներս։ Սողոմոն Թելերյան, էլի գնա մեռի արի սիրեմ, բողոքական ընտանիքի, ավետարանական ընտանիքի հավատացյալ։ Ռաֆի Հովանես Թումանյան, ու ես կարող եմ այսպես թվարկել, սիրելի քույր եղբայրներ, ինչին մենք հասանք, մենք հավատացյալին ասեցինք աղանդավոր, մենք դարձրեցինք քրիստոնեությունը առանց Քրիստոսի, մենք ունեցանք եկեղեցի առանց Քրիստոսի, որում որ ոչ թե Քրիստոսն է թագավորում, այլ ծեսերը։ Իհարկե, այս ամենի մեջ նաև կան հավատացյալներ, կան հոգևոր մարդիկ, ովքեր ապրում են Քրիստոսի հետ, բոլոր հարանվանություններից, բոլոր եկեղեցիներից, ես կարծում եմ, ու նույնիսկ մարդիկ, ովքեր չեն գնում ոչ մի եկեղեցի, բայց նույնպես ապրում են Քրիստոսի հետ, ու թող Տերը օրհնելով օրհնի այս մարդկանց, սիրելիներս։ Աստուխոսքը ասում է Հովանեսի 16-րդ գլխում, Տեր Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ գա Մխիթարիչը, երբ որ գա Սուրբ Հոգին, նա ունենալու է 3 գործողություն, անելու է 3 բան, հանդիմանի, ու Տեր Հիսուս Քրիստոս ասում է, երբ որ գա Մխիթարիչը, Սուրբ Հոգին, նա կհանդիմանի աշխարհին մեղքի համար,
Ու հետո ասում է մեղքի, որ ինձ չեն հավատում։ Անհավատության մեղքը սիրելինելը սա մեծագույն մեղքն է եւ մեղքերի արմատը։ Ու շատերը ասում են մեր երկիրը այսպես եղավ մեղքերի պատճառով ու թվարկում են մեղքեր։ Սիրելիներս միակ պատճառը սա է, որ մենք ապրում ենք առանց Հիսուսի, կառավարում ենք առանց Հիսուսի, աշխատում ենք առանց Հիսուսի, ընդհանրապես ունենք կյանք առանց Հիսուսի։ Մեր երկրին, մեր կառավարությանը, մեր եկեղեցիներին Հիսուսն է հարկավոր։ Մի մեղք Հիսուսին չհավատալը, որը որ դրսևորվում է երկու կողմով. Աթեիզմ, անհավատություն, ես չեմ հավատում, որ Աստված կա, որովհետև ես չեմ ճանաչում Աստծուն, եւ երկրորդ կողմը, որը որ դրսևորվում է եկեղեցում, ես գիտեմ Աստծուն, բայց ես չեմ հավատում նրա խոսքին։ Սա ավելի վտանգավոր է, այս անհավատության ձևը։ Եբրայցիների թղթի հեղինակը 3-րդ գլխում, նաև 4-րդ գլխում մի փոքր խոսի հրյաների մասին, եւ կասի նրանք չժառանգեցին խոստումքի երկիրը անհավատության պատճառով, ոչ թե ինչ-որ մեղքերի պատճառով, այլ անհավատության, եւ այս անհավատությունը եղավ հիմք իրանց կատարած բոլոր մեղքերի։ Մեր երկիրը Հիսուսի կարիք ունի, սիրելիներս։ Մենք Հիսուսի կարիք ունենք, մենք կարիք ունենք ցույց տալ Հիսուսին։ Ծառայողը կարիք ունի ծառայել Հիսուսի հետ։ Սպասավորը, եկեղեցու կարիք ունի իր սպասավորությունը անել Հիսուսով, Հիսուսի հետ, ոչ թե առանց Հիսուսի։ Ու երկրորդ մնացորդած 7-րդ գլխում Աստուծո խոսքը ասում է, եթե իմ ժողովուրդը խոնարհվի, աղոտ քանի, եթե այն ժողովուրդը, որի վրա կանչված է իմ անունը, խոնարհվի, աղոտ քանի եւ փնտրի իմ երեսը, ես կողորմամ, կներեմ նրա մեղքը։ Մի մեղքի մասին է խոսքը, սիրելիներս, անհավատության մեղքի մասին է խոսքը, սիրելիներս, ու կբժշկեմ նրա երկիրը։ Մենք ամեն մեկս կարիք ունենք, սիրելի քույր եղբայրներ, կանչել Տեր Հիսուս Քրիստոսի անունը մեր կյանքի վրա, մեր ընտանիքի վրա։ Մենք կարիք ունենք ապրել Հիսուսով, մենք կարիք ունենք կենթանի փոխհարաբերության Աստծո հետ, կենթանի շփման, ամենօրյա հանդիպումների մեր Տիրոջ հետ։ Մենք կարիք ունենք Հիսուսի նրա իմաստության, չէ՞ որ Աստծո խոսքը հավատացյալի ու քրիստոնյայի համար ասում է, որ ամեն հավատացյալ, ամեն Աստուզավա Քրիստոսի միտք ունի։ Մենք կարիք ունենք դրսևորելու Քրիստոսի միտքը։ Ու կամբողջացնեմ իմ խոսքը, սիրելիներս, աղոթքով։ Եկեք իրար հետ աղոթք անենք, սիրելի քույր եղբայրներ։ Տեր Հիսուս, մենք քո կարիք ունենք, մենք քո կարիք ունենք ամեն բանից առավել մեր արքա։ Մենք քո իմաստության կարիք ունենք, մենք քո հետ վարվելու կարիք ունենք, մենք քո ներման կարիք ունենք, Տեր, ու մենք նաև աղոթում ենք մեր երկրի համար, Տեր Հիսուս, ասում ենք, մեր երկիրը քո կարիք ունի, մեր ազգը քո կարիք ունի, Տեր, մեր կառավարությունը քո կարիք ունի, Տեր, Հայաստան ու Արցախ երկիրը քո կարիք ունի, Տեր, մենք կանչում ենք քո անունը ամեն մեկի վրա, ամեն ոլորտի վրա, մեր տնտեսությունը քո կարիք ունի, Տեր Հիսուս, ու մենք խնդրում ենք, որ քո Սուրբ Հոգով, Տեր, շարժվես, մխիթարես նրան, ու մխիթարության կարիք ունի, ով, Տեր, կպնես, բարձրացնես, Տեր, ու զորացնես, Տեր իմ արքա, մեր երկիրը, Տեր իմ արքա։ Ու եթե դու, սիրելիս, դեռ չունես Հիսուսին քո կյանքում, կապչունի դու ով ես, ճանաչված թե անճանաչ մեկն ես, եթե դու չունես Հիսուսին քո կյանքում, կանչիր նրա անունը։ Աստուծո խոսքը ասում է, որ ամեն Տիրոջ անունը կանչողը կփրկվի։ Ասա, Տեր, ես քո կարիք ունեմ, Հիսուս, ես իմ սիրտը բացում եմ քո առաջ, ես ընդունում եմ քեզ,
ես քո ներման կարիք ունեմ ու ես ընդունում եմ, որ այն գործը, որ դու արել ես խաչի վրա, դա ինձ է վերաբերվում։ Ես հավատում եմ, որ դու մահացել ես, ես հավատում եմ, որ դու հարություն ես առել, ես հավատում եմ, որ դու Աստծո որդին ես և եկել ես ինձ փրկելու, ես ընդունում եմ քո փրկությունը։ Արա այս աղոթքը սրտանց և Աստծո խոսքի համաձայն, որը որ իրականություն ու ճշմարտությունն է, սիրելիս դու կդառնաս Աստծո զավակ։ Վերցրու Աստվածաշունչ, կարդա Աստծո խոսքը, գտիր լավ եկեղեցի, սուրբ հոգով լցված եկեղեցի, գնա մեկտեղ հավաքույթների մի թող ու թող Տերը օրհնելով օրհնի քեզ։ Ու վերջում, սիրելիներս, վերջում մի բան, որ շատ է ինձ մտահոգում, այս քանի օրերի ընթացքում խոսում է ընկերոջս Վազգեն Զորաբյանի հետ սրա մասին։ Գիտեք, մենք սուք ենք անում, շատերը ցավում են, շատերը տխրում են այն հողերի, այն հողերի համար, որ երբևիցե չեն տեսել իրանց ոտքը այնտեղ չեր եղել, հա, չգնահատելով այն, ինչ որ ունեն։ Գիտեք, մենք գնահատում ենք միայն այն ժամանակ, երբ որ կորցնում ենք, սա սխալ է։ Այո, մենք կորցրեցինք հողեր, դա ցավ է, բայց եկեք գնահատենք այն, ինչ որ ունենք, սիրելի քույր-եղբայրներ։ Եկեք գնահատենք այն, ինչ որ մնաց, եկեք սիրենք այն, ինչ որ մնաց, եկեք շենացնենք այն, ինչ որ մնաց։ Մենք ունենք հրաշալի քաղաքներ, իմ քաղաքը Եղեկնաձորը, հրաշ քաղաք է, Գորիսը, Երևանը, Աբովյանը, մեր բոլոր քաղաքները, մեր բոլոր գյուղերը, մեր երկիրը գեղեցիկ է, մեր երկիրը հրաշք երկիր է, սիրելներս։ Եկեք փոխարենը սուք հանելու այն երկրի, այն քաղաքների ու գյուղերի, որովհետև սուք հանելով ես չեմ ասում չցավանք, ես չեմ ասում չտխրենք, բայց ավել ոչինչ, կարծում եմ, այլևս չեմ կարող անել, բացի աղոթելուց։ Եկեք փոխարենը դրա ապրենք, շնորհակալ լինենք այս երկրի համար, շենացնենք այս երկիրը, օգնենք այն մարդկանց, ովքեր այն տեղերից եկել են մեր կողքը։ Ու այդ ամենը, սիրելիները, սկսում է մեքենայից, թուղթ գցելուց, աղտոտելուց, երկիրը, սիրելը, հայ լինելը, հայրենասեր լինելը, սկսում է ճիշտ խոսքերից, երկիրը չանիծելուց, երկիրը չաղտոտելուց, հարգերը տալուց, իմաստուն լինելուց ու երկրի համար ու մարդկանց համար ինչ-որ բան անելուց։ Թող Տերը օրհնելով օրհնի ամեն մեկիդ, Աստծո սերը, Աստծո խաղությունը, Աստծո զորությունը լինի ամեն մեկիդ վրա։ Օրհնում եմ ձեզ, սիրելիներս։